Ողջույն։ Նոյեմբերի 7-ն է, 4-ն 20-ը, ինձ թվում է բոլորը դիմացեք։ Աբովյան փողոցի վրա եմ։ Մի քիչ բժշկականից ներքև։ Այսինքն առջևում Կորյունի հետ Խաչմերուկն է, առաջվա Կիրև փողոցի։ Մարդիկ բան են ուտում, ես էլ կանգնած հարամ եմ անում։ Ես էլ գրավատուն է, լոմբարդ։ Ընդունում է նոուտբուկներ, պլանշետներ, հեռախոսներ, ձեզ տխուր պատմություն։ Ներքևն էլ գործվածք։ Իջնենք ընդեղ միտեղ Անահիտին պետք է հանդիպեմ։ Բաուրա չկա Անահիտը։ Գեղեցկության սրա։ Տեղատուն։ Մերսեյակում կոնկրետ։ Հաստատ Երևանում ենք, չէ՞։ Դատել բանկ, ահա Անահիտին քթանք։ Բարեձես։ Ո՞նց եք։ Լավ եմ։ Ո՞ շատ չես կարոտե ինձ։ Շատ։ Հա։ Կասկածում։ Չէ, չեմ կասկածում, որտեւ ես էլ եմ կարոտե։ Մի րոպե անեի։ Ինչ շոպ եմ այսօր։ Գեղեցկության սրահ գտել եմ, ապսեկա գտել եմ։ Բանկ ես քնդրում։ Բանկն էլ այն դիմացի մայթն է։ Ահա։ Այն էլ բանկը։ Էլ ոչ մեկի մոտ կասկած չկա, չէ՞, որ Երևանում են գտնվում։ Գիտեք, բան քթանք։ Չեն կանգ առնա։ Ամենա ակտիվ կանգառներից մեկն է։ Երևան քաղաքի։ Դե դասեր են ավարտում։ Դասերը, բայց դες բացի երիտասարդներից ստեղ շատ։ Ասում ես ни порядок? Տարիքի։ Ես միշտ եմ խոսքը խառնում եմ ասել։ Դա, непонятно, ինչի՞ց է սա։ Իսկ հասակի ու տարիքի մեջ ի՞նչ տարբերություն։ Հասակը բույն է։ Հա, բայց ի՞նչ է։ Տարիքը արդեն տարիները։ Ախեն ասում, հասակով մարդը չէ սամանջում։ Դե ես չգիտեմ, բայց ինձ միշտ ուղել են ես դրա համար։ Հա, կարող է բոյովին են ասում, հա։ Անա, այտես ի՞նչ աղմկոտ տեղ ենք ընկել։ Շատ, բայց դե արի գնանք այն ուղությամբ։ Դու խանութներից լավ ես, չէ՞։ Այս Արմենոն ո՞նց է։ Չէ, այս Արմենո խանութը ես չեմ հավանում, ոչ Արմենո, ոչ այս Ռոբերտո, դրանց ապրանքը լավ չի։ Վայ։ Հա։ Ես ի՞նչ ասեցիր։ Ես էլ նոր, որ այս խանութները բացվեցին, մի երկու բան առա ու հետո էլ չեմ էլ մտել այս խանութները։ Գիտես ինչ, որակը լավը չի։ Հա, էժան է, այ երևի։ Չէ, այդքան էլ էժան չէ, որ նոր բացվեց, հիմա չգիտեմ արդեն դները։ Ուղղակի որակը լավը չի, այս քթի մասը շատ փափուկ է, սարքում, լավը չի։ Հե, բրատ։ Քեզ համար։ Իմ ճաշակի նաև։ Հա, այդ անպայման նշենք։ Բայց գիտեմ հայերը, իսկ հայկական կա լավ բրենդ, տեղյակ չես, Գոշիկի։ Չէ, տեղյակ չէ։ Ինչքան մեքենա է այստեղ։ Զգուշ։ Տեսար խոսքով ընկանք, փողոցը սխալ էինք անում, անցնում էինք։ Իսահակյանով սենց ուղիղ գնանք դեպի համալսարան մոտավորապես։ Այս մասը հիշում եք։ Հա, մի շարք օծանելիքի խանութներ են։ Հա, տենց մի փունջ օծանելիքի խանութներ են։ Ինչո՞ւ տենդենցիան։ Տենց տարբեր փողոցները, տարբեր ինչ-որ։ Գիտես ինձ թվում է դրա մեջ ճիշտ բան կա։ Օրինակ օծանելիք է պետք, գալիս ես այս ռայոն, էլի։ Շինանյութ է պետք, գնում ես այն մի ռայոն։ Այն Զեյթունի մոտերը մեբելեր, օրինակ։ Տարբեր մասնագիտացված խանութներ։ Մասնագիտացված փողոցներ է ստացվում, էլի, այնա մի հատ էլ օծանելիք։ Այսօր բայց տաք է, տես, այս մարոժնյով կնոջը տեսա, հիշեցի։ Այսօր նույնիսկ մի քիչ
շոկ է։ Դե գիտես շատը շատ չի դու։ Հա, բայց դու թեթև վերարկուով ես դրա համար։ Հա։ Վերարկուն հանես կարող է մրսես։ Թեթև, բայց տաք։ Շատ։ Առավել ևս։ Այսինքն բալկոն, հա։ Սենց մայթը, օծանելիքը, Իսահակյան փողոցը մի խոսքով։ Ափսոս ուշ է ժամը, ուսանողները քիչ են, չէ՞։ Ես որ նոր դուրս եկա, շատ էին։ Ինչի՞ հանդիպեցինք, արդեն հակասեցին։ Ուսանողների մոտ միշտ լավ տրամադրություն է։ Ոնց էր դպրոցականների մոտ, հենց դասեր ավարտում են, բոլորի տրամադրությունը բարձր է։ Բայց գործից էլ որ դուս են գալի ուրախ են ալնում, այն օրը բանկի մոտ է էլի ուրախ է ժողովուրդը, որ դուրս եկան։ Բանի, Նալբանդյանի ոտանավոր է հիշում ես, ազատություն։ Հա, այդ դուրս գալուց, հա։ Դուրս գալուց։ Այս շենքը վերանորոգված է, մաքրած է, չէ՞, տես գույնը ինչ բաց է։ Հազրև է եկել։ Վերևն էլ նաստրոյկա անպակաս։ Այն ինչ լավ վանդակ են սարքել։ Հա, վանդակ, բալկոնով։ Հա, որ կտուրիս չմտնեն, հա, գողերը։ Պատկերացնում ես գողություն աշխարհում չլներ։ Ինչքան էկոնոմիա կլներ։ Կողպեկներ պետք չէր լինի, չափարներ պետք չէր լինի։ Արմեն, իսկ պատկերացնում ես, ընդհանրապես ոչ մի վատ բան աշխարհում չլինի։ Չէ, չեղավ այդ արդեն։ Չէ, չէ, տենց աշխարհ չկա։ Ոչ ինչ լավ կլիներ։ Տենց աշխարհ չի լինի։ Այդ մոտարապես դու գիտես ինչ ես ուզում։ Հեսա քեզ ասեմ, չէ։ Ավելի ռեալ բան ասեմ։ Ասա տեսնեմ։ Ոնց որ ուզենաս շնչես, բայց չարտաշնչես, այդ հնարավոր է։ Չէ, չէ։ Հիմա մեկը ոնց որ ուզենա, նենց եմ ուզում, մենակ արտաշնչեմ, պտի քաշես, որ հետո բաց թողես։ Ինձ թվում է այդ չարն ու բարին տենց են։ Դրանք այդքան անհրաժեշտ են իրար համար։ Դե շնչելը արտաշնչելու հիշացնող ինչ-որ բան է, էլի։ Բայց սա ես միշտ չկասկածում եմ։ Գիտեմ, հեսա խորանանք այդ թեմայով։ Հեսա սախետս կկրվեն, բայց ինչ անեմ, ես տենց եմ մտածում։ Ինչ սիրուն է։ Լավնա, չէ՞։ Սիրուն տերևներ են։ Տենաս ես ես ծառը։ Ինչո՞ պապրիկնիկա հիշացնում, չէ՞։ Ահա, պապրիկնիկա հիշացնում, շատ մանները։ Շատ գեղեցիկ արում են։ Չէ, չեմ կարում, այ ոչինչ ոնց որ։ Ես սիրուն ծառի վրա անայտը լոբի կթավ։ Շատ էր, ուղակի գույնը համընկնում էր։ Հա, համընկնում է։ Չի երևում։ Չորացել է, սական անչապ, այս ոտքի ծառին սիրուն, այլ սիրան է արմում։ Ես ինձ նենց առանձնապես չի բան անում, ոգի շնչում, կես ոգի շնչում է, հասկացա։ Ես այն ծառից մի հատ էլ, հա։ Լոբու ծառը։ Ավելի եղեցիկ է գույները։ Հա։ Բառը ավելի։ Ահա, ես եմ։ Էլի ընկանք ծառերի խելքին, անայդ։ Ուսանողներին թողած։ Ուսանողներին։ Շումի ծառավը հագեցած, այսօր վերադառնում են տուն։ Մինչև վաղը առավոտից էլի ծառավը կսկսի կգնան։ Ես կողմը սենց աժիտոժը հեքենաների կատակ եմ անում, էլ կոմենտներում չգրեք, աժիտոժ չի, աժատաժը։ Արմեն, ես դու նկատեցի, որ իմ խնդրանքը վերևում կատարվեց։
Այսօր արդեն նոյեմբերի առաջի շաբաթը վերջանում է եւ եղանակը հրաշալի եղանակը։ Մի շաբաթ էլ գոնե լինի այսպես։ Էլի լավ է։ Հա։ Բայց եկանք հասանք Կոմիտասի անվան կամերային երաժշտության տուն։ Ես ուզում եմ քեզ այսօր տանեմ համեր կանայի, տարի գնանք տենանք ինչ կա այնտեղ։ Գիտես ինչ, ամսի 11-ին Նարինե Աբգարյանն է գալիս, եթե ճանաչում են, հայտնի գրողա։ Ճանաչում եմ, բայց այսօր եմ ուզում կանցել, տարի գնանք։ Սյո Ամանյուն իչկի և միշար կիրիշ ստեղծագործությունը։ Հա, այնտեղից ճիշտ է։ Գնացինք։ Կարծեմ Գառնան սկիզբն էր նկարեցին, հիշում ես։ Նոր էր ծաղկում ամեն ինչը։ Դե հա նկարում եմ, որը հիշեմ, Անայ ջան։ Ինչ անեմ, էլի ասեմ։ Այն բնությունը ասել քնթի մարդը։ Ասել բնությունը մի հատ ճշտում։ Ինչ ակուրատ նվիշախ տերևները, վերջապես կարացանք մոտենանք, ստոսենց ավիճակը է սախ մեկինաների մեջով, ոնց որ չապարների մեջով անցնես, շատրվանն ու հավուզը երկեց դատարկեն, են եղանակը չի։ Բայց ես հիշում եմ, որ դա ամառն էր։ Մի բան չէ, հա։ Սրճարանները լրիվ դատարկ են։ Լրիվ դատարկ են։ Իսկ դու կհիշես, Անայիտ, այս այգում կար լետնի թատր էր, էլի։ Այո։ Փայտից սարկած։ Իհարկե հիշում եմ։ Բայց դու քեզ հիշում, դու ես կոմերը չես ապրել։ Արմեն, ես տատիկիս պապիկիս հետ գալիս էի այդ թատրոնը։ Ախ, տենց։ Եվ այգից սա էր կոչվում Ֆլորայի այգի, ոչ թե Ենդիմացի այգի։ Ու Կարմիր Ավազ էր այստեղ։ Այդ Կարմիր Ավազ չեմ հիշում, բայց այդ ես շատ լավ եմ։ Այդ թատրոնն էլ եմ ճիշտ ասած աղոթ հիշում։ Իսկ հետո թատրոնը քանդեցին։ Փայտից էր, այսինքն աստիճաններով փայտի բարձրանում։ Բարակ փայտերից, չէ՞, այս մի տեսակ։ Հա։ Հետո թատրոնը վերացրեցին։ Ստեղ հիշում ես, այսինքն երկար բետոնի նստարան կար մի հատ։ Այո։ Սենց մի քիչ այդ Գաուդի նման վալնիստ։ Հա, դե Գաուդին այդպես էր թխը։ Էր մեր Ֆլորայի այգից։ Գաուդին ավելի ճիշտ։ Անտեղ էլ բուկինիստներն են։ Սա սմեաց։ Մայ յուրաքանչյուր գիր կարելի է սարքել եւ գնել։ Ինչ լավ է, չէ՞։ Շատ լավ է։ Ափսոս պահանջ է հիմա այդքան։ Չնայած այն վաղտ էլ վաճ էր գնում ենք Միասնիկյանում ձիաֆիլմ ենք վեկալում, ձիաֆիլմն ենք։ Այդ Ֆրեդորիզը ի՞նչ կար։ Տեխինք որոշը Ֆրեդ Կարթալը գրադարանում, բայց ցաներ պայմաններում չգիտեմ։ Այսօր ամսի քանիսն է, ասել եմ, 7-ը։ 7-ին ոնց որ թե բան չկա, այ 11-ն է գրած։ Մանյունյան եփեր։ Կարծեմ 11-ը հենց։ Լա, էստեղ։ Հա, էստեղ է կամերային։ Դե ուրիշ բան է գրած։ Հարություն Արզումանյան։ Հա։ Ticket office-ը փագա։ Բայց ես տում սարկը ինչ սարամոդնի տեսք ունի, չէ։ Հա, մոդեիկ չի։ Հնադարյա։ Դե լավ, այդքան հնադարյան չի։ Ինչ ներկել են դեղին, ոնց որ մեր բիսետկան մեր բանի։ Բակի։ Բայց ես դիկողկա, մեր բայց ես դիկողկա։ Դե թաղապետարանը այդ ներքնա ստացել, չէ քաղաքապետարանը։ Դեղին ու կապույտ։ Բիրիք առել են երևի, դեղին կապույտ գույնը։ Չէ, ստեղ էլ ամսի 6-ից է ու հետ։ Ուրեմն 6-ին է եղել, մեկ էլ 11-ին առնելու։ Ստեղ չի Անայիտ։ Facebook-ի ինֆորմացիան համարյա միշտ սխալ է առնում։ Միգուցե արդեն անցել է։ Միգուցե ստեղ չի, ուրիշ տեղ։ Ես ամսաթիվն եմ, բաց հիշում։ Հա։
շատ հետաքրքիր աղջիկան, Արինե Աբգարյանը շատ։ Այս գիրք առնելուն հերթ չկա, որ բացարձակ։ Առնող էլ չի երևում։ Ես ասեցի, չէ պահանջի իջել եմ գիրք կարդալու, դե հիմա էլեկտրոնային այդ Kindle-ներ, ես հիմա։ Զանգ տվեցին։ Այվազովսկի արձանի մոտ նստարան գտանք, նստել ենք։ Այստեղ ցուցահանդեսը բացվել է արդեն, Անահիտ Այվազովսկի։ Ոհ, ցուցահանդեսը արդեն 2-3 ամիս առաջ է բացվել, մինչև դեկտեմբերի 31-ը թե հունվարի 31-ը։ Ես էլ Մոսկովյան փողոցն արդեն Նալբանդյանից հետո Խանջյանը Մոսկովյան է կոչվում։ Այս շենքը Անահիտ։ Ես որ փոքր էի, գոս կոնտրոլն էր ստեղ։ Հետո ձկան խանութի մոտ տարան, չէ՞ կարծեմ։ Չեմ անում, ես ստեղ… Ձկան խանութից ներքև էր գոս կոնտրոլը։ Որեխբարս ես աշխատում, երեկոյան գալիս էին բիլարդ խաղալու, երկու անգամ ինձ վերցրել են հետները։ Դե էլ շատ վաղուց ա եղել։ Հա, շատ վաղուց էր։ Որովհետև հետո տեղափոխվեց գոս կոնտրոլի տեղը։ Այնքան վաղուց էր, որ ես ինձ բիլարդ խաղալ չգիտեի։ Այն Սերին էլ որերևում է Պիոներ պալատն է առաջվա։ Իմիջալից հիմա էլ է ինչ-որ նման բանա։ Հա, որոշ մասը թողել են երեխաների համար։ Ու ճուզն է ատեղ։ Թատր Յուննովը զրիտել է։ Պատանի հանդիսատեսի թատրոն։ Թատրոն։ Եսենց նստած սխալը նկարել եմ։ Դե վեր կաց։ Ավես չկա։ Լավ է, չէ՞ նստել, ինչ լավ եղանակ է, որ նույնիսկ կարելի է նստել։ Լայ ճիշտ ես ասում այդ։ Ես էլ հիշեցի մանկական ոտանավորը, այսօրվա օրին վերաբերյալ։ Այսօր ինչ օր է։ День 7 ноября, красный день календаря։ Լայ ինչ ես ասում, լրիվ մտքիցս դուրս է եկել ինչ օր է այսօր, հա։ Հանգստանում ենք այս օրերին, 7-ը, 8-ը։ Այո, այս տարի 100 ամյակն է։ Հա՞։ Հիմար իրադարձության։ Ես 50 ամյակն եմ լավ հիշում, մի անգամ։ Ես էլ եմ հիշում։ 50 ամյակը նշեցին, հետո մի շաբաթ անցավ, տելևիզորով ասում է. Прошла первая неделя второго пятидесятилетия. Մենք ապրում ենք դրանով, ստացվում է, չէ՞։ Հիմա մենք կարանք ասենք, прошли 2 дня второго трехлетия. Второго столетия. Անահիտ, մեր հաղորդման մասին եմ ասում։ Իսկ ես այդ նույն իրադարձության, հեղափոխության։ Նստարանը մի շարժի, Անահիտ ջան։ Հա, շարժվում է։ Այստեղ կանգառը ավտոբուսի։ Ես փողոցն ենց միշտ դատարկ փողոցը հիշում ես մեր ջահելության ժամանակ։ Հա, այս փողոցով կագեբեի ակումբն էի ես գնում մենակ։ Հա, մենք միայն այդ կողմն էինք գնում ֆիլմերի համար։ Թե չէ այս փողոցում ոչ մեկ չերել մանգալ։ Ոնց ոչ մեկը, հա, մեկ էլ բան էր, փոքր վաղ պալիկլինիկա, հա, պալիկլինիկան ստեղ եմ, մի րոպե վեկանամ։ Ձեր պալիկլինիկան ստեղ է առնում։ Սկզբից հա, հետո տարան այն շոֆեր… Տեր Գաբրիելյան։ Հա, Տեր Գաբրիելյան, շոֆերների խանութ էի ուզում ասի, ես է մեր նախկին պալիկլինիկան, եթե չեմ սխալվում, երկրորդն էր, իսկ Տեր Գաբրիելյանի վրա 4-րդը։ Կամ եթե սխալվում եմ, թարսը։ Ա
ասեն Պիոներ պալատն է։ Դա փորձենք փողոցը անցնենք։ Այստեղ եսին որտեղ է անցումը։ Այս անցանք։ Հետաքրքիր է, այսքան երեխեք որտեղից են գալի։ Անայտը նստած մնաց։ Այս ենց հայաթեր, այդ ճիշտը են կողմերը, են էլ նայեք Անիի կողքի են շենքնա։ Այս հայատում պրինցիպի եղել եմ։ Բայց եկեք հլը մի հատ է գնանք էլ է։ Հետաքրքիրը։ Այս երեխեն ինչ ա նայում, հլը մենք էլ նայենք։ Չարեցի երաշտությունը, իրանցը չի։ Լավ կփոխեմ։ Նայողները շատացան։